Կորոնավիրուսի հետևանքով Հայաստանում մեկ օրում մահացել է 8 քաղաքացի, մահացածների ընդհանուր թիվը 139։ Մեկ օրում գրանցվել է կորոնավիրուսով վարակվածների այլ հիվանդությունից մահվան 5 դեպք, նման դեպքերի թիվը 55 է։ Ընդհանուր առմամբ մեկ օրում մահացել է 13 մարդ, իսկ մահվան ընդհանուր դեպքերի թիվը հասել է 194-ի։ Վերջին մեկ օրում հաստատվել է կորոնավիրուսով վարակվան 210 նոր դեպք, վարակվածների ընդհանուր թիվն այսօրվա ժամը 11-ի տվյալով հասել է 9402-ի։ Վարակվածների թվում են նաև Հայաստանի վարչապետն ու նրա ընտանիքի անդամները։ Մեկ օրում առողջացածների թիվը 16 է, ընդհանուր առողջացածներինը 3402, փաստացի բուժվողներինը 5896։ Մեկ օրում թեստավորվել է 603 մարդ, ընդհանուր առմամբ առ այսօր թեստավորվել է 58668 քաղաքացի։ Արցախում կորոնավիրուսի վարակը հաստատվել է եւս 3 քաղաքացումով։ Նրանք արտերկրից ժամանած քաղաքացիներ են, որոնք մեկուսացվել էին համապատասխան վայրերում։ Այսպիսով այսօրվա ժամը 11-ի տվյալով Արցախում նոր կորոնավիրուսով հիվանդացել է 43 քաղաքացի, որից 26-ն արդեն առողջացել են։ 17-ի առողջական վիճակը գնահատվում է բավարար։ Մեկուսացված է 102 քաղաքացի, ընդհանուր տեստավորումների քանակը 926։ Ոստիկանությունը շարունակում է ստուգայցերը վաղարաբության ոստիկանության բարեկապահական ծառայության գնդում տարբեր ստորաբաժանումների ղեկավարների, ոստիկանության ծառայողների եւ տեսչական մարմնի աշխատակիցների մասնակցությամբ աշխատանքային հանդիպում է տեղի ունեցել։ Հրահանգներ են տրվել վերահսկող բոլոր ոլորտներում բարետի ծուսումներին հստակույնս հետևելու եւ հասարակական կարգի անվտանգությունն ապահովելու եւ պահպանելու նպատակով։ Ուժեղացված հսկողությունը իրականացում Եվրասիական տնտեսական հանձնաժողովի եւ Հայաստանի Պարետի որոշումներով հաստատված ցանկերի ապրանքների արտահանման նկատմամբ։ Սրա մասին տեղեկացրել է Պետական Եկամուտների Կոմիտեն։ Մաքսային ծառայության հսկողության արդյունքում կանխվել է ցանկերում ընդգրկված մի շարք ապրանքների արտահանում։ Խոսքը մասնավորապես վերաբերում է բժշկական նշանակության մի խումբ ապրանքներին, որոնց արտահանումը ԵԱՏՄ մաքսային տարածքից արգելվում է մինչև 2020 թվականի սեպտեմբերի 30-ը ներառյալ։ Աշխատանքի եւ առողջապահական տեսչական մարմնի անակնկալ ստուգումներով հայտնաբերվել են պարետատան որոշումների չկատարման կամ թերի կատարման դեպքեր։ Արձանագրված խախտումների հիմքով մարտի 24-ից մշտադիտարկում է անցկացվել շուրջ 5000 տնտեսվարողի մոտ, կայացվել 24 ժամով գործունեության կասեցման շուրջ 1000 որոշում։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը ակտիվ մշտադիտարկումներ է անում, հատկապես սնունդ վերամշակող գործարաններում, որպես կանոն հայտնաբերվում են նմանատիպ ու կրկնվող խախտումներ։ Մշտադիտարկման արդյունքում պարզվեց, որ աշխատողների միջև արտադրամասում 1.5 մետր այդ 1.5 մետր սոցիալական հեռավորությունը չի պահպանվում, երկու աշխատողի առնվազն 1 փակող աղբամանի այդ պահանջը չէր պահպանվում, ինչպես նաև այցելուների ջերմաչափում չէր արվում եւ համապատասխան գրանցամատյանները չէին պահպանվում, չէին վարվում։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը ներկայացրել է գազի սակագնի համար առաջարկվող սեփական տարբերակները։ Ծառայությունը գտնում է, որ բնակիչ բաժանորդների համար գազի գործող սակագինը 139 դրամը պետք է պահպանվի, թեև Գազպրոմն առաջարկել էր մոտ 3 դրամով նվազեցնել խորանարդ մետրի արժեքը։ Հանձնաժողովը համաձայն չէ նաև անապահով խաղի համար սակագինը 100 դրամից 135 դրամ դարձնելու Գազպրոմի տարբերակին։ Թվերը դեռ վերջնական հաստատված չեն, սակագնային քաղաքականությունը մշակող մարմնում շարունակվում են աշխատանքային քննարկումները։ Հիշեցնենք, որ ապրիլի 1-ին Գազպրոմը դիմել էր հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով, առաջարկելով վերանայել սպառողներին մատակարարող գազի սակագիրը։ Հանրապետության մի շարք մարզերում այս օրերին ակտիվ ծառատունք է, 10 օրում տկվել է 1.950.000 ուռենի։ Աշխատանքներին մասնակցում է 1000 քաղաքացի։ Շրջակա միջավայրի նախարարի տեղակալ Վարդան Մելիքյանը ներկայացրել է կառավարության հակաճգնաժամային ծրագրով իրականացվող ափապաշտպան պատարաշերտի տնկման աշխատանքների մանրամասները։ Ընդհանուր առմամբ մարդկանց ներգրավման խնդիր չի եղել։ Մենք արդեն ունենք 1000 աշխատակից ներգրաված, բայց դեռ ավելի շատ կունենանք, որովհետև կտրոնների տնկումից հետո նաև պետք է իրականացվի ցանկապատում, որտեղ նույնպես մեծ թվով մարդիկ ներգրաված կլինեն։ Ընտրվել են այն տարածքները, որտեղ վեգետացիան դեռ չի ստացել, այսինքն ծառերը դեռ չեն աշխատում, այսպես ասած, ժողովրդական լեզվով ասենք, որպեսզի մենք կարողանանք ապահովել անհրաժեշտ կպչողականությունը։ Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գները փոփոխվել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի օգոստոսի մատակարարումների ֆյուչերսների գինն այսօր բարձրացել է 0.60%-ով եւ կազմել բարելի դիմաց $37.51։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի հունիսի մատակարարումների ֆյուչերսային գործակները էժանացել են 0.5%-ով եւ կազմել բարելի դիմաց $35.03։
Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկը տեղեկացրել է, որ ամերիկյան դոլարն այսօր միջին արժեցել է 483 դրամ 2 լումա։ Եվրոպական արժույթի գինը կազմել է 536 դրամ 78 լումա։ Ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 6 դրամ 92 լումա։